առանց նաեւ նաեւս նոր փաստերը մեր պլանները փոխում են, թե մենք մեր ցրացված պլաններով գնում ենք առաջ։ Շահակալություն, պան Վարդապետ, կարծում եմ դեռևս չեն փոխում մեր պլանները, որովհետև ըստ ինչպես նշեց պան Թորոսյանը, Ընթանուր Արմոմ շրջանակա կոնկրետ է եւ մենք ունեցել ենք նաեւ հիվանդանոցում բահականին լուրջ խնդիր եւ այդտեղի այսքան թե շատ շրջանակա կոնկրետ է այնուամենայնիվ դինամիկայից գախված բարակի տարածման մեր որոշումները կարող են փոփոխվել դեռևս կարծում եմ նման փորձությունների կարիք չկա բայց մոտակա օրերի թվերը նաև այն շրջանակա անձանցովքեր որ ը մոտ որ դրական կհաստատվի, մեզ ցույց տա արդեն վերջնական որոշումներ կայացնելու։ Այս բայդրությամբ մենք գնում ենք դեռես այս տրամաբանությամբ, որ մայիսի 4-ի ՀԱԿ-ան օրեն փոփոխվել է տնտեսական գործունեության տեսակների վերաբերյալ բարեդի որոշումը եւ ՀԱԿ-ան պարտադիր կանոնների պահպամամբ եւ ադերեվսալ որոշում չկա այնուամենայնիվ ինչպես եւ կննարկել ենք շարունակելու է փակ մնալ ամբողջ կրթական համակարգը, համալսարանները, դպրոցները եւ այս տարին ավարտելու ենք առանց այդ տեսակի գործունեության բացի հերավարից ուրիշ տեսակի չլինելու այդ գործունեությունը։ Դեռեւս էական համանախագումներ են գործելու մշակույթի եւ զվարճությունների ոլորտում եւ մի քանի այլ ոլորտներում, բայց ընդհանուր առմամբ մշակողարտունաբերության ոլորտը վերագործարկվելու է, վերագործարկվում են խանութներ, ողջտեր տեսակի եւ այս առումով փոփոխություններ ճունենք։ Գիտեք, ես երեկ հաշվի առնելով մեր նոր պարիմանավորվածությունը, ասինքն որ հնարավորություն կա ակից ቦսանկի դուրս գալու Ես երեք ընտանիքից եմ դուրս եկած ռեզբոսանկի, սուղակի քայլելու փողոցում եւ աղին մայ, մարդ կար։ Ես գիտեի դա ասեմ շատ դժվար է լինելու, որովհետեւ ըստ այության, ինչ որ մենք ասում ենք, մենք մի քանի պարտադիր պայման ենք ասում վարակից խուսափելու համար, բայց ակնհայտորեն այդ պայմանները չեն պահվում։ Ձեւ եթե մենք այնու ամենայնիվ այն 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 չկարողանանք մեր քաղաքացիներին բարքագծային որոշակի կանոնների մասին ոչ միայն իրազեկել, այլև նրանց քաջալերել եւ հասնել նրան, որ այդ կանոնները պահվեն։ Մենք իրականում խնդիրներ ենք ունենանում, որովհետեւ ես ցանկվում ե եւ մարտիկ նույնիս նույնի խմբերով կանգնած սրվում էին իրար հետ, եթե այդտեղ մի վարակ, վարակված այդ մի մարդ լիներ, ակնհայտորեն այդ 10-15 հոգին միանգամից վարակվելու էին։ Եթե մի ոչ միանգամից։ Եվ և, եւ հետեւաբար մենք պետք է հասկանանք, որ ինչու ենք մենք գնում այսպիսի քայլերի առանց համաճարակի հաղթահարման, որովհետեւ որովհետեւ երբ որ համանափակումը մցնում էինք, մեր եւ ոչ միայն մեր բոլորի հույսն այն էր, որ լավ մի ամիս, լավ երկու ամիս եւ վարակը կհաղթահարվի, բայց հիմա հիմա վարակի այդ համաֆակումների ռեժիմից դուրս գալու մասին խոսում եք ոչ թե նրա համար, որ հաղթահարվա, այլ նրա համար, որ օրինակ կարծում եմ ակնհայտ է, որ միջև առնվազն մյուս տարվա մարտ, ապրիլ ամիսը սինքա մենք ունենալու ենք դեպքեր եւ եթե դեռ abar չենք կարող մի տարի ուղղակի փակված ռեժիմով ապրել ոչ միայն մենք չենք կարող, այլև աշխարի ոչ մի երկր չի կարող եւ առանց որևէ պայմանավորվածությունների այս այս process-ները արդեն կամ անց աշխարի ամենատարբեր երկրներում տեղի են ունենում, որ կորոնավիրուսին զուգահեռ տեղի են ունենում մեղմացումներ։ Եվ դրա պատճառը նաեւ այն է, որ նախ մեր առողջապահական համակարգը կոնկրետ շփվեց այդ հիվանդության հետ եւ ոչ շակի փորձեր ունես մենք բոլորս հոգեբանորեն ադապտացվեցինք այդ ադապտաց իրավիճակի հետ բայց ես կարծում եմ որ շատ կարեւոր է որ վարքագծային առումով նույնպես այդ ադապտացիան տեղի ունենա որเปզի մենք նոր խնդիրներ չունենանք եւ Եվ հետեւաբար մեր մեծագույն խնդիրը տտեսվարողների անհատ քաղաքացիների բոլորի երեխաների մեծահասակների միջին տարեհի մարդկանց վարկագծային նոր կանոնների հաստատումն է որเปզի մենք կարողանանք զուգահեռ ապրել որովհետեւ մենք այլ փակված հնարավոր չի շարունակել կամ լավ եթե հնարավոր է իվս 10 օր ել եւ եւ բան չկա մոտիվացիա չկա որովհետեւ եթե իմանանք եւս միամից փակվելու ենք եւ վարակը չլինելու այլևս կարող են կանել, այո կարող են ասել ամբողջ ռեսուրսների կենտրոնացնեն միամિસել փակված մնակ։ Բայց փաստն այն է, որ մենք հստակ հիմա վստահաբար գիտենք, որ այդ միամսում ոչինչ տեղի չունենալու, որ մեզ թույլ տալ լիարժեք վերադառնալ նախնական կյանքի։ Առաջիկա մի տարում, anthat Հայաստանում եւ աշխարում քանի դեռ Ամ պատվաստանյութի այդ նա վերվել, տեղի ունենալու եւ հետեւաբար մեր բոլորի ամենամեծ մարտահրավերն է այս իրավիճակում ապրել բնականոն սոցիալ տնտեսական կյանքը։ Համացի։ Ես նշանակ պարոն Վարչապետ, այնուամենայնիվ շատ կարևոր արձանագրում պետք է նաեւ անենք, որ բոլոր միջոցառումների հիմնական նպատակը առողջապահական համակարգի կարողությունների պատշաճ մակարդակի հասցնելներ առաջին հերթին եւ կարծում եմ այդ խնդիրը լուծված է ամենայն դեպս այս փուլում եւ եւս մի կարեւոր արձանագրում որ և, եթե մենք տեսնենք որ ընդհանուր առմամբ այս քաահականությունը որը մենք վարում ենք մեղմացումների տալիս է վտանգավոր հետևանքներ, বেরում է վտանգավոր հետևանքների եւ վարակի տարածման արագությունը եւ տեմպը աճում է այն աստիճան, որ մենք մտահոգություն ունենանք, որ առողջապահական համակարգը կարող է չհասցնել спаսարկել հիվանդներին։ Ես կարծում եմ, որ միանշանակ ամենակոշտ ռեժիմին եւ ամենակոշտից ել եղած ամենակոշտ ռեժիմից ավելի ճոշտ ռեժիմի կարող ենք վերադառնալ եւ այսքան պատճառով շատ կարեւոր է որ պիսի այն կանոնները որոնք որ հաստատվում են խստորեն պահպանվում տնտեսվարողների կողմից որովհետեւ առաջին հերթին այդ տնտեսվարողների շահերից է բխում այդ կանոնների պահպանումը եթե որևէ մեկը վարակվեց որևէ մի տտտես վարողի մոտ ավտոմատ կերպով այդ տտտես վարողի գործունեությունը դաթարեցվելու է այսինքն պետք է նաև այս հանգամանքը հաշվի առնել եւ կարծում եմ որ սա այս կանոնները բոլորի շահից են բխում պետք չի լինել անվախ այս առումով պետքա լիշ միշտ լինել զգուշավոր եւ պահպանել կանոնները որը պիսի կրկին ստիպված չլինենք վերադառնալ հին ռեժիմներին Այստեղ ես ուզում եմ ողربանել մի շատ կարևոր նրբություն։ Նա դա ձեր խոսքի մեջ չէլ կար, պարոն Թորոսյանի խոսքի մեջ էլ, երբ որ պարոն Թորոսյանը խոսում է ասիմպտոմ հիվանդներին տուն ուղարկելու մասին։ Ըստ էութի տան մենք այս ընթացքում բժշկական հսկողության տակ ենք պահե մարդկանց, ովքեր ըստ էութի տան չեն բուժվում, այսինքն կնրանք բժշկական օկնության կարիք չունեն։ Այո, նրանց մոտ ախտորոշվել է կորոնավիրուսը։ Բայց նրանք ոչ ջերմություն ունեն, ոչ թոկաբորբ ունեն, երբեմն նույնիսկ ոչ էլ հազում են, երբեմն նույնիսկ ոչ էլ փրշտում են, բայց մենք այդ մարդկանց սpairենք բժշկական հսկողության ներքո ոչ թե նրանց բուժելու համար, այլ որเปզի նրանց կանխարգելելենք ուրիշներին վարակելու համար։ Եվ հետեւաբար այս նոր պայմաններում քաղաքականության փոփոխությունը ինչը պետք է լինի։ Քաղաքականության փոփոխությունը պետք է լինի, որ բուժ հաստատություններում պետք է գտնվեն այն մարդիկ, ովքեր ունեն բժշկական օկնության կարիք։ Այսինքն նրանք պետք է բուժվեն։ Այստեղ ռիսկը ի՞նչ է, երբ որ ասիմպտոմ հիվանդին մենք թող են գնա տուն, իր անհատական կարկախապահությունից շատ բան կախված լինելու։ Եթե ինքը տնից դուրս եկավ, այսինքն կarantինային ռեժիմը չպահվեց, վարակը բնականաբար տարածվելու է։ Բայց այստեղ էլ էլի խնդիրը ոչ թե վարակի տարածվելնա ինքնին, այլ այդ տարածման արդյունքում ծանր եւ առանձնապես ծանր դեպքերի թվի շատացում։ Եվ մենք այդ պայմաններում հիմա ասենք օրինակ նոր քաղաքականության պայմաններում կարողանալու ենք спаսարկել մոտավորապես 1500 ծանր դեպք։ 1500 ցաներ դեպք։ Իհարկե հաշվի առնելով թե նրանցից քանիսը թոքերի օտափողման սարքի կարիք կունենա։ Բայց մենք ըստեյցիան, ըստեյցիան այս առումով հենց սկզբից էլ ես ճանապարհ ուենք գնացել, եւ մենք պետք է շահունակենք այս այս տրամաբանությունը զարգացնել, որովհետեւ հակառակ դեպքում եթե մեր մեկուսացված պայմաններում մտապես այնքան հիվանդ կա, ինչքան փաստացի առողյա կյանքում այդ այդ մարդկանց հիվանդանության պահելը ըստեյական դառնում է անիմաստ։ Բայց մենք պարտավոր ենք այս իրավիճակի մասին հանրությանը լարժեք իրազեկել եւ կարծում եմ շատ կարեւոր է արձանագրել, որ սկսած առաջի դեպքի արձանագրումից մինչեւ օրս հանրությունը կառավարությունից ունեցել է 100% դոքոսով, լիարժեք տեղեկատվություն։ Բոլոր Փաստերի մասին կորոնավիրուսից էտ կապված եւ մեր քաղաքականությունը բնականաբար շարունակվում է։